Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ներհերթական թողարկումն է փարիզի 24 մայիս Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հիմնադրման 11-ամյակն է։ Փարիզի կենտրոնը գտնվող պուրակը ստացած է Շարլ Ազնավուրին անունը։ Փակում վրդովված է Կլոդ Վիզլերը հայտարարություն են։ Մենք կվերանայենք Հայաստանի շարք մխնդրանքներ որոշելու, թե ավելին ինչ կրնակնիլ Հայաստանին համար, Էնթոնի Բլինքեն։ Արևմտյան Հայաստանի նահատակները Հովանես Գազանջյան, հայ և հայկականը, Երևան, Ազնավուր կլսեր։ Այսօր կլրանա Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի հիմնադրման 11-ամյակը 2012-ի 24 մայիս ընդունվեց հավર્ճակագիր Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի ձևավորման մասին։ Նույն թվականի 16 սեպտեմբերին, երբ կենտրոնական ընտրական հաստաժողով հրապարակեց արդյունքները, արդեն տեղի ունեցած Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներու ընտրությունները, 2014-ին ընդունվեցավ Արևմտյան Հայաստանի պետական կառուցվածքի Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորներու կարգավիճակի և Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի գաղոնակարգին մասին օրենքը։ Փարիզի քաղաքապետան հայկական ծագումով ֆրանսացի Շանսոնիը Շարլ Ազնավուրին անունով է կոչած մայրաքաղաքի 8-րդ օկրուգին մեջ քաղաքի պատմական կենտրոնը գտնվող պուրակը։ Առողջությունը վիվազա Եկչի 100-ամյակին Ելիսենյան դաշտերու մեջ անցկացված միջոցառման մասնակցած են Փարիզի քաղաքապետ Անի Դալգոն Եկչի հարազատներին ու ընկերները։ Ֆրանսիա նախագահ Էմանուել Մակրոն Շարլ Ազնավուրին 100-ամյակին արթիվ հայերենով քրարում է հրապարակած։ Չերերեք Շարլ Ազնավուրը մեզի հետ է երգելով մեր թախիստն ու երազանքները, 100 տարի առաջ տնած լալով ողբերգության և ազատության թարի լեգենդ Ֆրանսիո, Հայաստան և ամբողջ աշխարհի մեջ, այն այսուհետ հավերժ է, կասպի Ֆրանսիո նախագահին կրարման մեջ։ Օրերս Արևելյան Հայաստանի ազգային ժողովի մեջ ելույթ ունեցած Լյուքսեմբուրգի մեծ թքսության պատգամավորներու պալատի նախագահ Կլոդ Վիզլեր քաղաքական գործիչը Պակվեն պահանջած է անմիջապես ազատ դարձակիր բոլոր ռազմակերիներուն։ Այն նաև հայտարարած է, որ Լյուքսեմբուրգն հավատարիմ է աջակցելու Եվրոպական միության քաղաքացիական առաքելության Արևելյան Հայաստանի մեջ և պատրաստ է հետագային զարգացնել այս առաքելությունը երկու կողմերի հետաքրքրությունների շրջանակները։ Փակվում որթեվ է ցուցած են Լյուքսեմբուրգի մեծ թքսության պատգամավորներու պալատի նախագահի Հայաստանի մեջ արված հայտարությունները։ Փակվի խորհրդանը կողմնակալ և անընդհատ կվորակած է ադոնք։ Փակը Լյուքսեմբուրգի ներկայացնելու մեղադրած է իբր հարավ Կովկասյան դատաշրջանի նկատմամբ ֆրանսական ոճով մոտեցում ցուցաբերելու մեջ։ Փակվի խորհրդանի մեջ գարտիկեն հայտնած, թե իբր Լյուքսեմբուրգը կխեղաթուրա դատաշրջանը տեղ ունեցող գործընթացները, բաժնի կներկայացնի Փակվի և կխաթարի ադրբեջանական կարգավորման գործընթացը։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքեն հայտարարած է, մենք կվերանայենք Արևելյան Հայաստանի շարք մխնդրանքներ որոշելու, թե ավելին ինչ կրնանկնի Արևելյան Հայաստանին հետ մեր աջակցությունը համագործակցություն ամրապնդելուն համար, ասաց Ամերիկայի Միացյալ Նահանգներու Թևանագիտության ղեկավար, ԱՄՆ ներկայացնելու պալատի արտաքին հարաբերությունների ազնվազն լուսումներու ատեն, չխանալով մանրամասներու մեջ։ Միաժամանակ Բլինքեն նշեցուցած է, որ ապրիլին սկիզբը փիրուզ կայացած էր իր համատեղ հանդիպումը Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենի և Արևելյան Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին հետ։ Այս խորհրդակցությունները ըստ արտաքին քաղաքականության քերդեշության ղեկավարի եղած են հենց անոր համար, որ բարձվի թե այլ ինչ կնանանի ԼԱՄՆ-ն ու Եվրոպական միությունը Հայաստան աջակցելուն համար։ Եվ մենք առաջ կերթանք շարքման տարբեր ոլորտներում մեր խոստացած է Բլինքեն, պետքարտուղար նաև հույս է հայտնած, որ Փաքուն Երևանը խաղաղության պայմանագիր կստորագրեն։ Հովանես Գազանջյան ծնած է 1840 թվական և Դոկիո մեջ 1883-ին 1885 թվականներ, քանի իմ ընկերներու հրադարակած երեխայրիկ ծերակի Շաբաթա Թերթը։ 19 տարեկանը մեկնած է Կոստանդնուպոլիս հրավաբանական վարժան ընդունվելուն համար աշխատակցած է Արևել Կիզմիրի Արևելյան Մամուլ Վիեննայի հանդես ամսօրյա թերթերուն։ 1889 թվական հրադարակած է Եվդոկիո հայոց Քավառափառ աշխատությունը, որու համար 1901 թվական ժանացած է Իզմիրի մրցանակի։ 1908-1910 թվական հրադարակած է Արդի հայերեն լեզվի քերականություն երկհատորդ հասակիրքը, եղած է Թոքատի Կավառական ժողովի ատենապետ ուսումնական խորհրդի անդամ, 1915 թվական մայիսին ձերբակալված է, հունիսին դաժանաբար սպանված, անհայտ դեմ իրականացված ցեղասպանության զոհերեն մեկն է։ Թերևս մեր նախիններու սննդային նորաբաժնի մեջ գալի տեղ կհատկացնեն հացահատիկային մշակաբույսերեն պատրաստող սննդամթերքին քաջգիտակցելով վերջինիս արժեքը։ Մեր թվարկութենը տարի առաջ մարտի գիտեն զլացադիկին փուժիչ հատկություններու ու բարձր սննդային արժեքներու մասին ան օգտագործած են տաբե կրակատեսակներ պատրաստելիս։ Ուտեստի մշակույթի մաս կգազման այս անգամ ուտեստի ճաշակման ժամանակ կձևը միջավայրը ճաշակելու ժամանակավոր արգեքներն ու անոս թաթարեցման եղանակները, ինչպես նաև այլ գործոններ։ Այս եւ այլնի մասին կարդալու եմ TV-ին գայքը։
Աշխարհաչափ 24-ին շարունազնավային հարյուրամյա հոբելյան Երևանը Դոնեցկ գեղեցիկ համերգային ծրագրով, որը տեղի ունեցավ 22 մայիս Կասկադի մեր Կաֆեչյան քանդակներում Պարտեզը։ Երևան ազնավուր գլսե խորագրով երեկոյին Քորսուջյանի, Երիկ Արաբեդյանի, Սուզան Ամերկոնյանի և Լիբարի Տավեդիսյանի կատարմամբ հնչեցին ազնավորին սիրված ստեղծագործությունները, որոնք կպատմեն սիրո հուսալեկության, գանասնկատման մեծագնացանքի և մարդկային ազգացմունքներու մասին։ Արտիստներ ելույթ ունեցան Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբի նվագակցությամբ գեղարվեստական ղեկավար և գլխավոր ժողովրդի Սերգեյ Սամբադյան։ Երեկոյի սպասվածություն է ֆրանսացի դաշնակահար Էրիկ Փերշոնով տարիներ շարունակ նվագակցած է շանսոնիեին հետ։ Հենց Էրիկ Փերշոն ելույթով մեկնարկեց համերգը։ Երեկոյին դժվար տեղաշարժվել, քանի որ Կասկադ վեպլեցուն է շանսոնիե երկրպագուներով, որոնց շարքերը հայերեն զատ շատ էին նաև օտարազգիներ, ինչպես ևս մեկ անգամ խոսի անոր մասին, որ ազնավորին արվեստը համարտկային է, չունե սահմաններ։ Այսօրվան համար այսքան, լրա ավարտին կունկնդրին Կոմիդասին երգը Ամբելը Գամար Կամար Վարուժան Մարկարյանին կատարմամբ, մացեք, բարյավ։